Արտի։ Այո։ Կարծում եմ հայկանայք շատ փոփոխական են։ Օրինակ հաջորդ մասնակից առաջին հայացքից նրբության, կանացիության, քնքշության, համեստության մարմնավորում է։ Բայց պետք եղած տեղը ինձ ռազմահայրենը սիրական երկերա երկում, որ փշակաղվում ես։ Արմեն, մի մոռացիր, որ մենք հաղթանակած ազգի զինվոր հայուհիներ ենք, եւ ինչպես մեր հաջորդ երկչուհին է երգում, հայ ենք, հայել կմնանք ուժով, հավատքով, կանք եւ պիտի շատանանք։ Ձեր բուրըն ծափարությունները, սիրված երկչուհի Սիրվա Հակոբյան։ Tsunami.